What is this? One sec. Is there a cup from? Mm-hmm. Yeah? Huh. Ere khik one sec. Davin batse zer kusne tunen ne kusse ester mikchanasun ka tes pahmen. Khani at ere khani. 5 hat aferes. 5 hat? 5 hat ere kha am tin ser stechin kishutsen nor merela. Natem tiesi me ere khis et. Ba 3 ere khik kure. Տղես թե շենքնա, Ռոման շենքնա չէ, դես թե կարողի մնաք։ Ին երկու աղջիկս էլ ստեին, եսի տարոն թաթա գնացի Հայկազի հետ դարձա գուդակ։ Որտեղ է։ Անասուն է ստե, վերև անասուն է, էլի մենակ չեն կարա թողեն որ գան։ Հա անասուն է պահոն։ Քան տարեկան։ Ո՞, աղջիկը։ Երկու աղջիկները։ Մեկը 14 տարեկան է, մեկս էլ 9 տարեկան։ Անասուն է պահոն։ Եսի դրանց է։ Կողովին է։ Հին նտարեկան ձեր աղջիկը, մեկ էլ 14 տարեկան աղջիկը անասուն են պահում։ Հայ, դե ես էլ դրանց հետ եմ մտնում։ Իս պատուան չունե։ Ջորջով էլ ալ։ Իստեղ ով ա քնում։ Իս քարեր եք դրել տակը։ Ահա, կարողա պաշտում եմ։ Որտեղ են քնում երեխիկը։ Կեսը ստեղ քնում, կեսն էլ ընդեր կարավատ կան դա են քնում։ Որտեղ։ Ինձ հետ։ Ինձ էլ կասենա, ստեղ էլ փոխի լավ։ Իս բան չունեք որ։ Չէ, դա էս կարավատ բանացին են։ Ստեղը պատուան չկա։ Ճորթը լավ։ Ես երեխիկ կմրցես դե։ Չեմ մրցես, ես ես նկարնա կախելեմ ընդեն։ Հացեր ընդ եք դնում։ Հացերը էլի հա, դուք էլ տանը դերում են։ Դու քան տարեկան ես։ Ես 36։ 36։ Դες ինչով օգտեմ ես հիմա, ինչի կարիք ունեք։ Ոսի, ինչով քեզ օգտեմ։ Ես ինչ կարող եմ ասել, ինչ կարող եմ ասել։ Լավ։ Ինչով ցանկանում եք։ Ինչի՞ չի հիմնական դες չունեմ։ Ինտելու բան չունեք։ Ես հա կարող եմ ավարտ քիլոն աշխատում եմ։ Արդեն ծառնում դերում եք։ Կոնֆետ եմ բերել։ Բարեկ։ Շորեր եմ բերել իքը։ Այ Սոնալը։ Սոնանովա։ Աղջիկես։ Ո՞ր է։ Նինա։ Կա։ Ո՞ր է քուրիկդ։ Ինչ անում։ Նախինա պայում։ Դու քանի տարեկան ես։ 9։ 9 տարեկան եմ։ 9։ Ինչ կարող եմ։ Ես ինձ սիրում եմ երեխայը։ Երեխեք, ես ձեզ լիքը բաներ եմ բերել։ Կգա քի չասնենք։ Հա։ Եկեք։ Հա, ո՞նց է երեխեք։ Լավ եք։ Ուրախ ես։ Ահա։ Բադու փուճու։ Հա, բադու։ Դու ե՞ն։ Ահա։ Զգումարն էլ ձեզ։ Մերսի ապտե շատ։ Էս ամեն ինչը իմ եմ հետևորդների կողմից ձեզ։ Մերսի շատ, կողեմ շնորհակալ եմ ամեն ինչի համար։
Ես էլ եմ շնորհակալ, ձեր երեխեքին առողջություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։